Փոքր ժամանակ նրա բոլոր ընկերները երազում էին դառնալ ոստիկան, իսկ նա ջութակ։ Նրա համար երաժշտական նոտաներն են. Դո ռե մի ֆա սոլ յա սի փան։ Դիմավորեք մեր ամենաերաժշտական մասնակցին։ Սիփան, ձեր բուրը ծափարությունների ներքո։ Swego Overlobo Johann Sebastian Bach Ludwig van Beethoven Piotr Tchaikovsky Harut Balyan Այս 4 վարանհատականություններին Միավորում եմ մեկ բան։ Նրանցից ոչ մեկ չի լցրել համալիրը։ Չնայած Հարութը անցած տարի լցրեց։ Ողջույն բոլորին, ես Սիփանն եմ եւ դեռ վաղ մանկուց իմ լավագույն ընկերը եղել է երգը։ Եվ մեկ անգամ երբ ինձ խնդրեցին, որ երգեմ, ես չմերժեցի, երգեցի, ծափարեցին ամբողջ խաղամասի անձնակազմը։ Քնիչն ու Միլպետը նույնիսկ պատտվեցին։ Մենակ Անչափածների գործով ավակ տեսուշ Մխիանը չպտտվեց։ Պաճառաբանելով որ Սիփան լավն էր։ Ուղղակի ինձ ինչ-որ բան չերիքեց, որ ես էլ պտտվեի։ Իրականում ես բացառություն չեմ, բարձում եմ շատերն են երաժշտական։ Օրինակ մեր հայ կանայք, վստահ եմ նկատել եք այն կանանց, ովքեր հարսանիքներին մինչև հարսանյաց սրա հասնել է։ Եթե մեր ամենաջիքարով, ամենաէմոցիոնալ մորքուրներն են, ովքեր իրանց երեխաներին այսպես են դասիրակում։ Հերիկ, նստես այդ կոմպի դեմը, մի բա, լայես, խորով, դիգես, հա, ժամերով, հա, քիք։ Ռիթմից կարելի է հասկանալ, որ այս կանացից քաղաքականությունում էլ կա։ Ցարուկյան, դաշինքը եղել է միշտ ժողովրդի կողքին, այսքանը։ Մենք երաժշտական ենք նույնիսկ ռիվների ժամանակ։ Տոմսում ես գնա վերա։ Գնա մապե։ Դե գնա։ Գնա, պլիզ, պես, գասը մայրը։ Ստեմնա հեսա գալիս է մարտահրավերության վրա, ինքը հասնում է 9-րդ օկտավայի սինոտային ու ֆերոն։ 1819 թվականին Հայազգի երկհան երաժիշտ սրտակեր Գուսան Թուրինջը ում համար խելագարվում էին շատ աղջիկներ, չէր կանխատեսել, որ կանցնեն 200 տարի եւ այդ նույն աղջիկները կսկսեն արտաբերել բառեր այսպես. Բուտիկ, շոկոլադ, Երևան Սիթի, ռեստորան, Սերբրմայինուի։ Եթե նույն աղջիկներն են, ովքեր ասում են, դե մենք տելևիզոր տունը չենք նայում։ Բաբշե հայկական երգերը չենք լսում, ապում ենք ռաբիզը։ Բայց հենց կեֆերի ժամանակ հնչում է բալկոնը մարցենի, երջանը բալկոնը մարցերի, մի անգամից լայվը գնա։ Ռեստորանում եմ։ Տատի 99-ամյակ նա։ Ոնց վլեն է երգում, չես տեսնում։ Ոնց որ վլեն։ Է որ ասում է քեչենդրանիկ դու զոնավար, կտակես թողին մեզ համար է հող։ Ինչ է դի։ Ժողովուրդ մեկա 6-8-ը բոլորիս մեջ է։ Գիտեք ինչու։ Ահա, հարցրել եք ասը։ Նկատել եք 1-2 տարեկան երեխան երբ որ փոքր ժամանակ լացում է ու իր մայրը փորձում է իր ձայնը կտրի, միշտ հոպարը քերին կամ բարեկամ ասում են՝ «Յա, այս երեխան լացում է, դու ասես ռիրե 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 բարիրե ռիրե»։ Ռիրե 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 ռիրե։ Հասկանում եք, դեռ փոքրուս մեր մեջ ներարկում են այդ ռիրիրին պինիցիլինը։ Այ, եթե երեխան լացեր եւ նրա ուղեղբայրը ասեր՝ «Յա, այս երեխան լացում է, դու ասես»։ «Ենը վճի ոք մի աչիկ կողնի, հոգի կողնի, այդ գեմ, գեմ, յոմի, իր բաճի ուտես»։ Գիտեք, հենց փոքր ժամանակ լսած երգերով էլ մեզ մոտ ձևավորվում է հիմնական երաժշտական ճաշակը։
Բնականաբար մեր հայ շոու բիզնեսի աստղերը նույնպես ժամանակին եղել են երեխա, այո, նույնիսկ Պապին Պողոսյանը։ Ու ես հերթով պատկերացրել եմ, երբ մեր հայ աստղերը փոքր ժամանակ լացել են, ինչպիսի երկերով են նրանց հանգստացրել։ Լիլիթ Հովանիսյանը երբ որ լացել է, նրան ասել են Հաբիբի ամուրը նայե, ես էդի հիթքայե, ոլը կալացին, վեր եմ գերեք դիվետին։ Աբո Խալաչյանը փոքր ժամանակ երբ որ լացել է, նրան ասել են նունե, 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 արի ձենը, կտրի։ Սոնա Շագեդյանին փոքր ժամանակ քննացրել են այսպես. Баю, баюшки, баю, не ложися на здравствуйте. Ведется серенький волчок, и я очень хорошо купала. Наев, это как тебе подкирасен, ты ищ песен покр жамнак лацен мел хайтинере. Алла Лемоняне покр жамнак эспеса лацен. Հատու լավոյան է լացել է փոքր ժամանակ եսպես։ Ելույթ այդ եզրափակին այնտեղ, որտեղից որ սկսել ես, Սանթուրինջ։ Կարծում եմ երաժշտությունը կհամաձայնեք շատ բան կարող ասել մարդու մասին, օրինակ եթե ինչ-որ մեկը լսում է Բրունո Մարս, ապա տվյալ մարդը կենս ուրախ է, ճաշակով, եթե ինչ-որ մեկը լսում է ռեփ, ապա նա ավելի ազատ է, համարձակ, եթե ինչ-որ մեկը լսում է Նիկ Եգիբյան, ապա նա Նիկ Եգիբյանն է։ Շնորհակալություն Ստիփան Խարամյան, հաստոք մյուս կողմ Երգիցական հեռուստահաղորդաշարի համար։ Շլեգը օգլոբում։